Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, դուք Միլայի խոհանոցում եք, այսօր ձեզ հետ ուզում եմ կիսվել տյառն ընթառաջի մեր արարողության տեսանյութերով, որոնք խնամքով արեցի հատուկ ձեզ համար. Տյառն ընթառաջը հոգևոր այն տոնն է, որ շատ սիրված է հայ ժողովրդի կողմից, հոգևոր ծեսերից, նորապսակների օրհնության կարգից հետո հայ ժողովուրդը իր ծիսական և ազգագրական մեծարանքով է դիմավորել տյառն ընթառաջը, տիրոջն ընթառաջ գնալով այնպես, ինչպես Սիմյոն ծերունին ճանաչեց նրան և ընթառաջ գնաց, երբ մանուկ Հիսուսն ընդամենը 40 օրական էր։ Ահա և մեր սեղանը, սիրելիներս, զարդարված, հայկական ծիսական ուտեստերով, քաղցրեղեներով և անուշեղեներով, հալվայով, աղանձով, գաթայով, փախլավայով, սեղանին կան նաև հայկական խորհրդանիշ նուրն ու խաղողը, գինին ու հասկը։ Ահա և մեր հյուրերը, որոնք վերադարձել են եկեղեցուց, որտեղ պսակադրվեցին մեր նորապսակները, երջանկություն մաղթենք նրանց, վառենք խարույկը, որը տիրոջ լույսն է խորհրդանշում, թրչենք նրա վրա այնպես, ինչպես դարեր շարունակ մեր նախնիները թռան, երգեցին, աղոտ քրեցին առաստված, որպիսի երիտասարդները և հայ ժողովուրդը խաղաղ Աստծո երկնքի և օրհնության տակ լինի։
Ահա